Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են միանում ես։ Եթերում Հեռուստալայվն է, և այսօր մենք խոսում ենք ազգային մշակույթի մասին։ Երաժշտության զուգահեռ աշխարհի հետ հաղորդակցվելու յուրատիպ լեզու է նաև պարը։ Մեր երեխաները հնարավորություն ունեն սովորել ազգային պարեր շատ վաղ տարիքից, խմբակներում, ինքնագործ խմբերում և մասնավոր պարային ստուդիաներում, ինչու՞ չէ նաև դպրոցում։ Ֆուեգո պարային ստուդիան, որը ավելի շատ մասնակիտացած է ժամանակակից պարերի ժանրում, օրերս մասնակցել է Երևանում կայացած բազմավոճ պարերի 11-րդ հանրապետական օլիմպիադայի առաջնությանը և վերադարձել մրցանակներով։ Եվ այս մրցանակների, այդ օլիմպիադայի առհասարակ ստուդիայի մասին մենք զրուցելու ենք Ֆուեգո պարային ստուդիայի տնօրեն Լարի Ավանեսյանի և ստուդիայի սաների Մարիան Նամեսրոպյանի և Նատալի Գալստյանի հետ։ Ողջույն ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ունելու համար, ուրախ ենք ձեզ այստեղ տեսնել, ուրախ ենք ձեզ տեսնել, որ արդեն վերադարձել եք Ստեփանակերտում, եք դատարկաձեռն չեք վերադարձել։ Շնորհավորում ենք այդ կապակցությամբ։ Շնորհակալ ենք։ Եվ իհարկե մենք սկսենք հենց մրցույթից, կցանկանայի որպեսզի կիսվեք տպավորություններով։ Տպավորությունները շատ վառն էին, հաշվի առնելով այն փաստը, որ մենք արդեն 2 տարի է համավարակի և պատերազմի պատճառով չենք կարողանում նմանատիպ միջոցառումների մասնակցել, վերադարձել ենք վառ տպավորություններով ահավոր երջանիկ, իմ պարագայում ավելի շատ երջանկությունը կախված էր երեխեքի տպավորությունների հետ, որտեղ տեսնելով նրանց այդ վիճակում, այդ էմոցիոնալ դաշտում շատ հաճելի էր, և ես իմ կողմից հույս ունեմ և անելու եմ ամեն ինչ, որպեսզի նմանատիպ առիթներ շատ ընձեռնվեն, որպեսզի իմ երեխաները անընդհատ դրական էմոցիաներով վերադառնան։ Կարելի ասել, ձեր սպասումները ամբողջովին արդարացվել են։ Այո, կարելի ասել, մեմահարթակում ոչ, որովհետև միշտ ինքնակնյադատ եմ նմանատիպ հարցերում, բայց ընդհանուր առմամբ այո, կարելի ասել, լավ էր ամեն ինչ։ Բարի, ասեցիք, որ երեխաների տպավորությունից ավելի շատ եք դուք ոգևորվել, ոգեշնչվել, իսկ մեր սաները իրենց տպավորությունների մասին կցանկանում, որ դուք էլ ներկայացնեք։ Տպավորությունները շատ վառն էին, քանի որ մասնակցում էինք այնպիսի օլիմպիադայի, որտեղ կային և սկսնակներ, և պրոֆեսիոնալներ, դժվար էր իրականում նրանց հետ մրցելը, քանի որ մենք ամբողջ կազմով պրոֆեսիոնալներ չէինք, կային մեր մեջ պրոֆեսիոնալներ, սակայն ամբողջ կազմով պրոֆեսիոնալներ չէինք, մեզ այդ մասնակցում էին նաև սկսնակներ, և այն, որ մենք կարողացանք նման դժվար օլիմպիադայում առաջին պատվավոր տեղ գրավել, մեզ համար մեծ պատիվ էր։ Նատալիս, դու ինչ կասես, քեզ դուր եկավ մրցույթը։ Այո, շատ, շատ լավ էմոցիաներ էր, մենք շատ երջանիկ էինք, և որովհետև սա մեր առաջին մրցույթն էր, ինձ թվում է սա ամենակարևորն էր, որովհետև մենք բարձր պահեցինք մեր Արցախի պատիվը։ Ապրեք դուք, կեցեք։ Շատ լավ, որ առաջին մրցույթը նման շատ հաջող մեկնարկ ունեցավ։ Առաջինը չէր, երեխաների համար առաջին մրցույթը չէր։ Նատալիի համար։ Նատալիի համար էլ չէ, իր համար նույնպես առաջին չէր, ես ոչի մեջ ճիշտ առաջի անգամ ներկայանում, որպես խմբակային պարերի ներկայացուցիչ, բայց ընդհանուր առմամբ շատ լավ տպավորություններով ներառվել։ Այստեղ մեր խոսքին զուգահեռ մենք տեսնում ենք կադրեր, լուսանկարներ և տեսնում ենք փոքրիկների անկեղծ դեմքեր, բոլորը գեղեցիկ են, բոլորը փայլում են, աչքերը փայլում են, ժպիտ կա դեմքին, և կարծում եմ այդ ամենից նաև ձեզ են ոգևորում, չէ, որ ավելի մեծ մրցույթների փորձեք դիմել, որտեղ այս ուրախության առիթները ուզում է ստեղծել փոքրիկների համար։ Իհարկե, իմ կարծիքով բոլորիս նպատակն էր հենց սա է, որպեսզի կրծեր սերնդին տանք այնպիսի էմոցիաներ, որպեսզի կարողանան նեգատիվը անցկացնել, այնպես որ կարծում եմ արդարացվեց բոլորի սպասելիքները։ Շատ լավ։ Խումբը օլիմպիադային, ինչպես հասկացանք, մասնակցեց հատուկ կազմով, ինչպես աղջիկներն են նշեցին, մեծամասնությունը տեղահանված ընտանիքների երեխաներ էին, ինչու էիք որոշել նման կազմով հանդես գալ։ Ճիշտ ասած, ոչ թե հենց ի սկզբանե որոշել եմ, որ այդ կազմով գնամ, այլ պատերազմից հետո դիմորդների ցանկը մեծամասնությամբ դիմում էին տարհանված ընտանիքների զավակներ, և այնպես ստացվեց, որ ես ուղղակի ցանկություն հայտնեցի, որ տվյալ խումբը ներկայանա, որովհետև հաշվի առնելով այն փաստը, որ վարչական տարբեր շրջաններում նոր տարածքներ են վերանորոգվում երեխաների համար, կարծում եմ, որ այն կարճ ժամանակահատվածում, երբ իրանք գտնվում են Ստեփանակերտում, պետք էր նրանց պարգևել ինչքան հնարավոր է երջանիկ պահել, որպեսզի նորից եմ կրկնում այդ նեգատիվը իրանց մեջից անցնի, և կարծում եմ, իմոց ստացվեց, ոչ այնքանով, որքան ես սպասել եմ, բայց հնարավորինս կարողացանք անել այն ամեն ինչը, որպեսզի մեր երեխաները աչքերի փայլով հետ վերադառնան տուն։ Իսկ առհասարակ ինչպես էիք նախապատրաստվում օլիմպիադային, ինչ ինտենսիվությամբ էիք պարապվում,
Կային արդյոք դժվարություններ նախապատրաստական շրջանում։ Իհարկե կային դժվարություններ, որովհետև երբ որ հրավերը ստացանք, ոչ մեկ չգիտեր կստացվի մեր ներկայությունը այդ մրցույթին թե չէ, որովհետև մեծ գումարային ծախսեր էին պահանջվում, հովանավորների հարցում խնդիրներ ունեինք, երբ որ օրը եկավ ու ես որոշեցի, որ չէ, մենք պետք է մասնակցենք, անգամ 1 կոպեկ չէինք հավաքել, բայց հստակ որոշենք, որ պետք է գնանք այդ հաղթանակին, ու հենց ի սկզբանե ես ասել եմ երեխեք, մենք գնում ենք հաղթելու համար, որպեսզի ցույց տանք, որ Արցախը դեռ կա, որ Արցախը դեռ պայքարում է եւ ոչ ոք չի կարող մեզ կոտրել։ Եվ այդպես էլ եղավ, ինչպես տեսնում եք, երեխեքը վերադարձան իրենց հաղթանակով եւ իրենց աշխատանք։ Կպատմեք, կներկայացնեք այստեղ։ Այո, մեծ գավաթը Grand Prix մրցանակն է, նկարներում երևի կցուցադրվի։ Գավաթը ստացել ենք եւ լավ բեմադրության համար եւ որպես լավ խորեոգրաֆ, բալետմայստեր։ Եվ սա առաջի տեղի համար էր, ավակ խմբի աղջիկներն են զբաղեցրել առաջի տեղը, երրորդ տեղ և երկրորդ տեղ փոքրիկներին, այսինքն փոքրերը զբաղեցրել են երկրորդ տեղ և այդ նույն բեմադրության համար նաև հատուկ մրցանակ Grand Prix, իսկ ավակ խմբի աղջիկները առաջի պատվավոր տեղը։ Մեկ օլիմպիադա միանգամից 4 գավաթ, ես այստեղ դիպլոմներն եմ ընթերցում և իրոք հպարտության արժանի է։ Իրականում 4-ը չէր, ավելի շատ էր, բայց մենք մի քիչ համեստություն արեցինք։ Քանի գավաթ էր։ 4 բեմադրության համար 5 գավաթ ենք ունեցել, որովհետև կա նաև, ասում եմ, հատուկ մրցանակ Grand Prix, այնպես որ միաթիվ ամենը։ Ես մտածում եմ Grand Prix-ին, բայց շատ լավ եւ եթե չենք սխալվում, բոլոր պարերը ոչավորված հայ ժողովրդական պար ուղղացությունն էին, ինչ արին իրենից ընդհանրապես ներկայացնում եւ ինչու եք հենց դա ընտրել։ Ընտրել եմ, որովհետև եթե ընտրեի ուղղակի ժողովրդական պարեր ուղղվածությունը, սա հասարակ կլիներ շատ, որովհետև նման ոչի մեջ շատ անգամներ ենք ներկայանում եւ հիմնականում ունենք ստույգ շարժումներ, պարելավոճ, որպեսզի իմ ասելիքը կարողանան փոխանցեմ, պետք էր մի փոքր ոճավորել եւ հորինել նոր շարժումներ եւ ժողովրդականի մեջ տալ նոր ուղղություն, որը այս պարագայում ավելի շատ երկրորդ մասնագիտությանս համար եմ շնորհակալ, այսինքն ռեժիսուրայի մեջ կարողացա այնպես անել, որպեսի մեկ ուղղության մեջ տնել երկրորդը ավելի ոճավորված, որպեսի մեր ասելիքները եւ պատերազմից հետո եւ տպավորություններից հետո փոխանցենք ժողովրդին, որպեսի հասկանան ինչի համար ենք ներկայացել։ Մենք անպայման կվերադառնանք օլիմպիադայի թեմային եւ ավելի կշարունակենք զրույցը այս թեմայի շուրջ, բայց նաեւ կցանկանայի մի քիչ մեր երեխաների հետ շփվենք, թե ինչու ընտրեցին Fuego Studio-ն, ինչ է տալիս դա նրանց, ինչ հետաքրքրությամբ են հաճախում, ինչպես է անցնում օրը ստուդիայում, պատմեք մի քիչ։ Դա ընտրեցինք Fuego Parain Studio-ն, որովհետեւ այստեղ հարմարությունների առումով շատ ավելի լայն պայմաններ կա։ Այո, սրահն այնպես է կազմված, որ կարողանում ենք ավելի հարմար պարապ անցկացնել մեր պարապմունքները, նաև նրա համար, որ Fuego-ում սովորելու ընթացքում անհրաժեշտ չեն որևէ կարողություններ, այսինքն նրանք ստեղծում են մեզ համար այնպիսի պայմաններ, որ կարողանանք նույնիսկ սկսնակներին հանել բեմեր եւ կարողանալ մասնակցել Հայաստանի մասշտաբով մեծ օլիմպիադաների։ Նատալի, սկսում ես հաջախում եմ Fuego-ում սպորտային պարային սպորտային պարեր, իսկ հետո ես տեսա, թե ինչպես է ընկերլարին իր խմբին սովորեցնում ֆլեշմոբ, եւ ես նույնպես ցանկացա մասնակցել եւ դիմեցի ընկերլարին եւ նա չմերժեց։ Ահա։ Իսկ հասցնում ես այս COVID-ը մի կողմ, հասցնում ես դասերի հետ դպրոց հաճախել, Fuego հաճախել։ Իհարկե շատ դժվար է, բայց քան շատ լինել ընկերլարի մոտ եւ այնտեղ բարերին մասնակցել, դասերին էլ է հասցնում։ Զորով տուն եք ուղարկում երեխեքին, այնքան որ դասերին պատրաստ են։ Ամբողջ օրը կրանված են բարով, կապչունի որ ոճերի մեջ են։ Իմ մոտից կարող է դուրս գան, մարդնել ընտրոշունայի մոտ են գնում բարերի։ Ոչ ոչ չգիտեմ, երեխեքի մեջ մի ուրիշ ձևի սեր կա։ Բայց հասցնում ես Նատալի հանրակրթական դպրոցի դասերին էլ։ Իհարկե շատ դժվար, բայց քանի որ բարը ինձ ավելի լիարժեքացնում, ես հասցնում եմ։ Պրեզդու։ Կոնկրետ կողնորոշված է, ինչ ուղությամբ է հետաքրքրվում։ Ոչ միայն կողնորոշված, այլ նաև շատ փխելացի, արդեն շատ պատրաստ անձնավորություն ունենք, իդեմս Նատալիի։
Շատ լավ, բարի 3-ից 4 ամիս պարապող երեխաները կարողացան այդքան մեծ մրցանակների եւ շատ մրցանակների արժանան։ Ասա մեծ աշխատասիրության եւ տաղանդի արդյունք է առաջին հայացքից, բայց այդ ամենը եթե կատարվում է ու տեղի է ունենում Արցախում, մենք նաեւ մեզ ենք, չէ՞, ներս առաջ բերում, ասում ենք, որ դա Արցախցու տեսակն է, այդպիսի մենք բնավորությամբ, այդպիսին ենք պայքարող, դուք ինչ կասեք։ Ես նույնպես նախընտրությունը տալիս եմ երրորդ կետին, այո, պայքարող տեսակը իհարկե օգնում է այս պարագայում, որովհետև եթե ես նույն աշխատանքը սկսեի մեկ ուրիշ ազգի ներկայացուցիչների հետ, չեմ կարծում, որ կոչվեր հաջողությամբ, որովհետև կար ժամանակ, որ օրը 2 անգամ 4 ժամով հանդիպում էինք, ու այս պարագայում ուզում եմ շնորհակալություն հայտնել ծնողներին, պապաններին, որովհետև անընդհատ կոնկրետ հայրիկների, այո, ինչի համար եմ սա ասում, որովհետև ասենք գիշերվա ժամը 11-ին 8 տարեկան երեխան, 5 տարեկան երեխան հետ վերադառնում է տուն, փոխանակ ասենք ջղայնանային արքելեին, այո, միչե վերջ մեր հետ կանգնած ամեն հարցով մեր կողքնեին, երեխաներին անընդհատ ինչ ոնց բացատրեմ, անընդհատ ուղղորդում էին դեպի հաղթանակ եւ ես զգում էի այդ, այո, ոգևորում էին, այսինքն սա մենակ իմ աշխատանքը չէր, նորից եմ կրկնում, օծվեց հաջողությամբ, որովհետեւ թիմային աշխատանք էր, իմ աշխատանքը, աղջիկների աշխատանքը, ծնողների, մայրիկները ընդհանրապես սրահից դուրս չէին գալիս, անգամ վերջին օրերին, երբ որ չէինք հասցնում բեմական հակուսների համար, կարող էին նստել, ինչ-որ բան կարել օգնել, մի խոսքով շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ մեզ օգնեցին հաղթանակի ճանապարհին։ Ընդհանրապես սպառելու համար ինչ-որտեղ տրամադրություն է պետք։ Մինչ եթե դու մասնագետ ես, պրոֆեսիոնալ զբաղվում ես սպառով, ես էլ սեփական փորձից գիտեմ, ես էլ երբ հաճախում եմ սպառի պարամունքի, եթե տրամադրված չես, այդ բառը գեղեցիկ չի ստացվում այդ օրը։ Պատերազմից հետո ինձ թվում է փոքրինչ դժվար էր երևի թե այդ առումով հավաքել երեխաներին մեր ճիշտ տրամադրության բարելու համար։ Խոսքը իմ մասին է։ Ձեզանից ցանկից եւ ձեզ ամենից։ Ես ասեմ, ոչ, համակարծիք չեմ լինի այս բարագայում, որովհետեւ բարը օգնում էր ամեն կերպ, սրահում օգնում էին երեխեքին, որպեսզի այդ մեկ ժամ պարապմունքների ժամանակ իրանք ուղղակի մոռանան ինչ է կատարվում, ինչ է կատարվել անցյալում, այս մշուշոտ ապագայում եւ ներկայում, բայց մտավախությունը մենակ էներ, որ օրինակ դասի ժամանակ կարող էին ինչ-որ մի հատ ձայն լսեին, արդեն բոլորը պատտվում էին դեպի պատոհան, հասկանալու համար ինչ է կատարում, թե նորից կարող է որևէ բան կրկնվել։ Արդեն ռեֆլեքսին նման։ Այո, ռեֆլեքսորեն պատտվում էինք, բայց շատ հանգիստ հայացքներով իրար հանգստացնում ենք եւ շարունակում ենք մեր արվեստը։ Այսպես ասեմ, դժվար չէր, որովհետեւ մենք գիտեինք, որ սա կօգնի մեզ վերականգնվել, սա կօգնի մեզ ոտքի կանգնել։ Այդպես որ իսկ երեխաների համար ինչ կասել մեզ աղջիկները։ Դե մեզ օգնում էր այն հարցը, որ մենք բարում էինք ցույց էին տալիս մեր մշակույթը, օրինակ այն բարը, որով մենք մասնակցեցինք օլիմպիադային, հենց պատերազմներ ներկայացնում եւ այն, ինչպես մենք կարողացանք այդ հալածանքներից հետո նորից կանգնել ու շարունակել մեր կյանքը նույն հունով, եւ այս ոգին մեզ ուժեր տալիս, որ կարողանանք շարունակել։ Ինձ թվում է, որ ամեն ինչ կախված է պարուսույցից, որովհետև պարուսույցը մեզ դրական էմոցիաներ է ուղարկում եւ մենք մեզ ավելի լիարժեք ենք զգում։ Բայց դա քեզ պարուսույցն է սովորեցրել, որ եթերում այդպիսի բաներ ասես Նատալի, թե՞ չէ։ Չէ։ Իրան գործող եք ինքը անընդհատ ընկերլարին դիգովա, անընդհատ։ Ես կատակ եմ անում, Նատալի, դու շատ լավ, որովհետև ուզում եմ, որ դուք ժպտակ, որովհետև որ ժպտում եք, շատ գեղեցիկ եք, դու մանավանդու, որ առանց դիմակի ո՞ ես հիմա ժպտում, և քո ամբողջ այդ թայլը մենք տեսնում ենք, Նատալի։ Այստեղ է բախտը ձեր ես տեսար։ Շատ լավ, իսկ եթե ապագայի մասին խոսենք, ապագայում ինչպիսի ծրագրեր ունեք նախատեսված առաջիկա և հետագա քայլերը։ Նախ ուզում եմ ասել, որ ապագայում նորից մեկ ամիս հետո ունենք մրցույթ Վրաստանում, մրցույթի մասին չեմ ուզում, փակագծերը չեմ ուզում դեռ բացել, որովհետև հույս ունեմ, որ այս տաղավարում նորից կհանդիպենք մյուս մրցույթի համար, ավելի շատ վստահ եմ։ Երբ է լինելու այդ մրցույթը։ Դեկտեմբերի 14-ին մենք մեկնում ենք, 17-ին պարելու ենք արդեն, 20-ին գալուց հետո մենք ունենք արդեն պայմանավորվել հաղթանակներով կգանք, այո։ Ճիշտն ասած, նույն ճանապարհն է, էլի չունենք դեռ հովանավորներ, բայց հուսով եմ, որ լինելու են, որովհետև ես աշխատանքները տանում եմ ներքին աշխարհս, ոնց ասեմ, վստահ եմ ահա որ գնալու ենք եւ հաղթելու ենք նույնպես եւ մյուս մրցույթի ընթացքներ,
Այնպես որ սպասեք մեզ հաղթանակով, անպայման կհանդիպենք։ Կարծում եմ նման մրցանակները տեսնելով հովանավորները ավելի շահագրգռված կլինեն։ Հնարավոր է, շատ հնարավոր է, մեր հովանավորները այս անգամ զարմացրեցին, ճիշտ ասած, մշակույթի նախարարությունը, կառավարությունը, քաղաքապետարանը այնքան են մեզ օգնել, որ արդեն այն խոսակցությունները, որ լսում եմ, ասում են, ինչ որ բաներ չեն անում, ինչ որ հարցով դիմել են, հրաժարվել են, ես ընդհանրապես պետք էր մի հատ նամակագրություն, որ ես տարհանված երեխեքի հետ այսպիսի ծրագիր եմ ներկայացնում, բոլորը փորձել են ինչ-որ բանով օգտակար լինեն։ Այսինքն պետական աջակցություն ստացել եք, այո, պետական մասնավոր աջակցություն էլ է եղել առանձին հավանավորներ։ Ճիշտ ասած, չեմ ուզում բոլորի անունները տամ, հենց իրենց ցանկությամբ, բայց այո, ունեցել ենք հագին օգնություն, որ կարողացել ենք այս մեր ծրագիրը հասնել իր նպատակին հասցնենք, այո։ Եվ պարզապես վերջում փոքր տեղեկատվություն տալու համար մեր հեռուստատեսի տողներին, որտեղ է այսօր գործում ձեր ստուդիան և ինչ նախապայմաններով եք նոր սաներ ընդունում։ Ստուդիան գործում է Ստեփանակերտում Սասունցի Դավիթ 15 հասցեում գտնվող Սաֆիա Արտրիա վարչանքի կենտրոնի առաջին հարկում, հենց բացված օրվանից էլ այդտեղ մենք չենք տեղափոխվել դեռ։ Ճիշտ է, ժամանակի ընթացքում արդեն պլանավորում ենք մի քիչ սրահները շատացնել, որովհետև արդեն տեղ չեն անում աշակերտները, եթե անցյալում ունեինք, ասենք, 7-ից 9 տարեկան մեկ խումբ 20 հոգուց բաղկացած, այսօր ունենք 7-ից 9 տարեկան երկու և ավելի խմբեր, բայց որ չեն տեղավորվում ժամերի և սրահների մեջ, չենք կարողանում երեխեքի աշխատանքը տեղավորել։ Մոտ ապագայում պլանավորում ենք ունենալ երկրորդ ստուդիան, երկրորդ սրահը, և իհարկե դրա մասին դեռ ձեր հետ կխոսանք, կներկայացնենք, իսկ հաջորդ հարցը խնդրում եմ կրկնեք։ Ինչպես կարող են նոր սաները միանալ ձեզ։ Այո, բավական է մեզ հետևեն Instagram-յան մեր էջում, եթե ընթնելության ժամանակահատվածն է կարող են դիմել, այցելության ժամ նշանակել մոտենալ մեզ, եթե ոչ, հետևում են ստորիներին, այնտեղ արդեն, ասենք, եթե 7-ից 9 տարեկաներում, 3-ից 4 տարեկաներում տեղ է ազատվում, մենք նշում ենք եւ նույնպես։ Այո, ուզում եմ հենց այդ հարցն է, իսկ ազատ տեղեր լինում են, միշտ ընթնելություն է լինում, թե պետք է ուսումնական տարվա սկիզբ լինի կամ ուսումնական տարվա սկիզբ իհարկե անում ենք ընթնելություն, մեկ ամիս տևում է ընթնելության ժամկետը, արդեն ընտրում ենք այն երեխաներին, ովքեր իրենց հնարավորություններով համապատասխանում են ստուդիայի ստանդարտներին, այսինքն պարային ստանդարտներին, բայց ընթացքում նույնպես լինում են ընթնելություն, ասենք, եթե քանակի խնդիր չի լինում, ասենք, մեկ դասարանում պետք է 20 հոգի երեխա լինեն, եթե խնդիր չի լինում, չենք վերցնում ուղակի երեխաներին, վերցնում ենք միայն այն աղջիկներին, այն տղաներին, ովքեր որ արդեն երբևէ որևէ տեղ պարել են, արդեն միանգամից կարող ենք իրանց հետ որևէ բեմադրություն անել, այո։ Այո։ Եթե ոչ, ապա պետք է սպասեն արդեն ընդունելությանը։ Շատ լավ։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ դուք այդքան լավն եք, հաղթող եք, լուսավոր եք ու ջերմացնող եք, որովհետև ձեր հետ զրույցի ընթացքում մենք ավելի ոգևորվեցինք ու մեզ համար շատ հաճելի էր։ Շնորհակալ եմ։ Ձեզ ենք շնորհակալ, մեզ համար նույնպես հաճելի էր այստեղ գտնվել, նորից եմ կրկնում։ Սպասում ենք հաճախակի, համեցեք, նույնիսկ եթե Grand Prix-ներով չգաք, էլի եկեք, ոչինչ, եկեք ու պատմեք, թե ինչ մրցույթների եք մասնակցում և որտեղ են մեր երեխաները ներկայանում։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Իսկ ես հիշեցնեմ, որ տաղավարում մեզ հետ էր Fuego Parain ստուդիայի տնօրենը Լարի Ավանեսյանը և ստուդիայի սաներից Մարիաննա Մեսրոպյանը և Նատալի Գալստյանը։ Երբ Դոստոևսկին մի անգամ իր հերոսներից մեկի շնորհիվ պնդեց գեղեցիկը կփրկի աշխարը, նա անշուշտ նկատի չուներ միայն արտաքին գեղեցկությունը։ Կարծում եմ այստեղ նա կարևորում էր մարդու ներքին գեղեցկությունը և այդ գեղեցկությունից ծնվող արվեստը։ Արցախն էլ մի փոքրիկ աշխարհ է և գուցե հենց այստեղ ստեղծվող արվեստի գեղեցկության մեջ է նրա փրկության բանալին իհարկե։ Հուսանք մշակույթի ոլորտում մեր հաղթանակների բերկրանքը շարունակական կլինի և առավել ընդգրկուն։ Այսօրվա համար մենք նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղությամբ։